Մեկին կրպե առաջին անգամ է խորհրդարան եք այսպես ասած ոտք դրել, ինչ գաղափարներով մտքերով եք եկել, հատկապես երբ այսպես ասած լավ ժամանակներում չէի, հա, որ եկել եք խորհրդարան, որն է ձեր ասելիքը գաղափարները, որ եկել եք ազգային ժողով? Նախ շնորհակալ եմ առիթի համար զրուցելու, խոսքը եւ ասելիքը չի փոխվել, դա նույնն է, ինչ ասում էինք եւ ասում էի կարոզարշավի ընթացքում։ Եթե մեկ նախադասությամբ ասեմ, ասելիքս հետեւյալն է, որ չկա Հայաստան առանց Արցախ եւ չկա Արցախ առանց Հայաստան։ Առաքելությունս սա է եւ նպատակս է այս շատ կարեւոր հաղորդագրությունը հասցնել բոլորին, ովքեր այստեղ են։ Մենք չափազանց վտանգավոր շրջափուլում ենք մեր նորագույն պատմության և մեր ցանկացած գործողություն վճռական է լինելու հայկական պետականության համար։ Երբ մենք կարոզարշավի ընթացքում ասում էինք, որ սա պետականություն ունենալ և չունենալու ընտրություն է, շատերը չհավատացին դրա լրջությանը, շատերը կարծեցին, որ սա պարզապես հերթական բառախաղն է, որ ընդդիմադիր գործիչների կողմից կիրարկվում է, բայց մենք բոլորս ականատես եղանք այն իրականությանը, որ հիմա ունենք։ Մենք ամեն օր կորցնում ենք մեր ինքնիշխանությունից և պետականությունից մնացած փշրանքները, և ես մեծ մտավախություն ունեմ, որ եթե հիմա կանգ չառնենք և բոլոր մեղավորներին ու առաջին պատասխանատուներին, որոնք ամբողջ պատասխանատվությունը իրենց ուսերին են կրում, պատասխանատվության չեն թարկենք ու չմեկուսացնենք, մենք պարզապես որևէ հույս չենք ունենալու առաջիկա տարիներին պետականություն ունենալու։ Սա իմ խորին համոզմունքն է և ես եկել եմ այդ օրակարգով։ Մենք պետք է օր առաջ հասկանանք լրջությունը և ոչ միայն հասկանանք, այլ գործենք օր առաջ այս մարտահրավերին արձագանքելու համար։ Ձեր հայրը մեզ թողել էր անկախության հաղթանակած բանակ, Արցախի Հանրապետություն, մի տարի անցել, ինչ այդ հաղթանակը խեղված է, չկա պարտություն, զգացողությունները, զգացմունքները ինչպիսին են պարտությունից հետո։ Գիտեք, պարտություններն ու հաղթանակները դրանք թե ժողովուրդների, թե պետությունների համար են, բայց մենք այստեղ այլ իրականության հետ գործ ունենք, մեզ պարտադրվեց այդ պարտությունը, մեզ դավադրությամբ հասցրին այդ պարտությանը, մեզ դավադրաբար ծնկեցրին, ես դա ասում եմ, հաղթածին ծնկեցրին, հույս ունենալով, որ շատ հեշտությամբ դա կմոռացվի, չի լինելու այդպիսի բան։ Արժեզրկեցին բոլոր այն կարևոր արժեքները, որոնք մեր պետականության հիմնասյուներն էին, և դա արեցին հետևողականորեն, բոլոր ազգային արժեքները արժեզրկելով, փորձեցին մեզ մեր ինքնությունից, մեզնից մեր ինքնությունը խլել, ու այս իրականության պայմաններում ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ցանկացած հայ սփյուռքում իր դժգոհությունն ու իր ըմբոստությունը և իր դիմադրությունը արտահայտելու իրավունքն ունի և ասեմ ավելին պարտավորությունն ունի, որովհետև հայկական պետության գոյությունը բոլորիս անվտանգության երաշխիքն է։ Մենք շատ թյուրը մբռնում ենք ունեցել Արցախի նշանակության և կարևորության մասին, մենք միշտ կարծել ենք, որ Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը, թեպետ ճիշտ հակառակն է եղել, միշտ Արցախն է եղել Հայաստանի անվտանգության երաշխավորը, և մենք տեսանք, թե ինչպես Արցախի այսպես դավադրաբար հանձնմամբ արդեն Հայաստանն է վտանգված, Սյունիքն է վտանգված, և ինձ համար չափազանց պատասխանատու մի անձամբ ինձ համար շատ չափազանց պատասխանատու մի շրջափուլ է, որովհետև
Ցանկացած քայլ, ցանկացած գործողություն պետք է ճշգրիտ մտածված լինի եւ գործարկված։ Մենք հապաղելու իրավունք չունենք, որովհետեւ այդ շռայլությունը մեզ թույլ տալու իրավունք չունենք։ Ժամանակը դանկ համարում եք ձեր հոր հիշատակի հանդեպ, ասում եք դավադրապաշտություն էր։ Հետևաբար կարող ենք ենթադրել, որ նաև անարգանք էր ձեր հոր եւ մյուս բոլոր հերոսների նկատմամբ։ Ես սա համարում եմ անարգանք ողջ հայ ժողովրդի նկատմամբ, որովհետեւ մեզ սրբազան նվիրումով պարգևված հայրենիքը բոլորիս ձեռքբերումներ, բոլորիս պատասխանատվություններ այդ հայրենիքը փայփայել եւ այդ հայրենիքը սերնդե սերունդ ժառանգել։ Մեր հիմնական գործառույթը պետք է լիներ ոչ թե այդ հայրենիքը մասնատելը եւ այսպես դրա համար տարատեսակ դեմագոգիկ պատճառաբանություններ գտնելը ու դրանք թշնամուն հանձնելը, այլ եւս մեկ քար, եւս մեկ ձեռքբերում ու եւս մեկ նվաճում արձանագրելը պետք է լիներ, եւս մեկ քար այդ պետականության պատին ավելացնելը պետք է լիներ, բայց ցավոք ունենք այն, ինչ ունենք եւ ստեղծված իրավիճակում ես միայն վճռականությամբ եւ միայն ազգային արժեքների վրա խարսված օրակարգով եմ պատկերացնում մեր փրկությունը։